Որն է պատճառը կամ գաղտնիքը, որ ադրբեջանական լրատվականները ողջ պատերազմի ընթացքում իրենց ալիքներում անխնա ցուսադրում էին Նաիրա Զոհրաբյանին, Հրանտ Բագրատյանին, Գևորգ Պետրոսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարկսյանին եւ 17 քուսակցության ներկայացուցիչներից շատերին։ Ցիտելով նրանց գրառումներն ու հակապետական կոչերը, որն է պետական դավաճանությունը, ցաներ հանցագործություն, որը կատարվում է դիտակ ցաբան, ուղղված է այն պետության կամ միապետի դեմ, որի կ ակացին կամ հպատակն է հանցագործը, կամ որին այս կամ այն կերպ ծառայում է նա։ Մասնավորապես պետական դավաճանությունը համարվում պատերազմի ժամանակ հակառակորդի կողմնանցնելը, պետական գաղտնիքը հայտնելը եւ լրտեսությունը։ Իշխանության կամքին հակառակ դժնամոհ հետ անհատական բանակցություններ վարելը եւ այլն։ Յուրաքանչյուր երկրի քրեական օրենսգիրք պետական դավաճանության համար սահմանում է իր բարձրագույն պատիժը։ Իսկ այսօր ժողովուրդը սպասում է միշարք բացահայտումների, օրինակ ինչպես ստացվեց, որ Սեյրան Օհանյանի ворթին ոտքից վիրավորվեց զրահապատ տանկի մեջ։ Ինչպես փորձեցին վերացնել Ջալալին, ինչու Վանեցյանը Շուշին հանձնելու օրը լքեց Շուշի։ Դիրքերից իջած զինվորները իրականությունն են պատմում, իսկ հետակննությունը դեռ լռում է։ Հուսանք, որ քննություն է տարվում այս ուղությամբ եւ մեղավորները պատժվելու են օրենքի խստագույն կանոնների համաձայն։ Անդրադառնալով Մոսկվային խոսենք մեդալի երկու կողմերից՝ կա հայրենասեր ու հայրենանվեր Գրիգոր Քեցի ան ով արդեն օրեր շարունակ ակցիա է իրականացնում Մոսկվայում դեսպանության դիմաց եւ պահանջում է ղերիների անհապաղ վերադարձը։ Թեև նրան Ռուսաստանի Դաշնության եկավարությունը չի արձագանքել, նա հածադուլ է ցսել։ Մեդալի դավաճան կողմը Միքանի Սիմոնյանական 30-ի, որից մեկը կոճվում է Կուրգինյան։ Կուրգինյան ազգանունով անձը Մոսկվայում հայտարարել է, որ Հայաստանը Արցախին չօգնել ու Արցախը միայնակ է կռվել եւ նա այդ հարցում մեղադրում է Աշինյանին։ Դե հասկանալի է թե այս հայտարարության արմատները որտեղ են տանում, բայց մեկը չկար հարցնել այդ մարդուն, որտեղ են զոհվել Հայաստանի Հանրապետության 5000-ին մոտ զինվորները, որտեղ են 100ավոր անհետ կորածները, գերիները, որտեղ են իրենց ձերքն ու ոթքը կորցրել մեր 100ավոր զինվորները։ Սարսափելի է, երբ հայատիացությունը տեսնում յան ազգանունը կրող Սփյուրքում ապրող անձի կողմից։ Չնայած մենք դրան արդեն սովորել ենք, քանի որ Հայաստանը ներսում Կուրգինյանների պակա ունի Սերիկ Գևորգյանն իր Facebook-ի էջում գրել է Թուրքիայի նախագահ Էրդողանը խիստ քննադատել է ՆԱՏՕ-ի դաշնակից երկրներին ված հարևաններ լինելու մեջ, քանի որ այևս թուրքական անօթաչու թրչող սարքերի համար կարևոր տեխնիկական աջակցամասերը այևս չեն տրամադրում։ Չնայած մեր դեմ տարվող տարբեր աղմկոտ արշավներին մեր անօթաչու սարքերով հիանում է ամբողջ աշխարհը։ Թուրքական զինված անօթաչու թրչող սարքերը փոխել են արդեն ապատերազմի մեթոդները ու նաև փոխում են պատերազմական վիճակը Լիբիայում, ասել է Էրդողանը։ Թուրքական նոր նավի գործարքան ժամանակն է։ Էրդողանը անդրադառնալով Թուրքիայի դաշնակից ՆԱՏՕ-ի երկրներին, որակելելով որպես վատ հարևաններ ու հայտարարել, որ վերջիններս հրաժարվել են իրենց պահեստամասերը, մասնավորապես տեսախցիկները մատակարարել։ Ոստի Թուրքիան պետք է ավելի շատ պահեստամասեր արտադրի երկրի ներսում։ Օրինակ տեսախցիկների հարցը Մեծ տեսախցիկ է հարկավոր, բայց նրանք չեն տալիս դա։ Ինչու հա է կռվում Հայաստանում։ Հայաստանը հարցակվել է Իմ դաշնակիցների վրա։ Մենք պետք է մեր ուժերի ներածին փող աջակցություն ցուցաբերենք նրանց։ Արդյոք մենք միասին չենք ՆԱՏՕ-ում, ասել է Էրդողանը։ Այն բանից հետո, երբ 2020 թվականի սեպտեմբերին Թուրքիան հանդես եկավ Ադրբեջանի Հայաստանի դեմ սադարելու գործում, հայ դիվանագետները եւ ակտիվիստները բարտադրեցին արևմտյան ընկերություններին դադարեցնել իրենց հարաբերությունները թուրքական աջպանակի անկերությունների հետ։ Միացյալ Թագավորության անդայր ընկերությունը հայտարարել է, որ այլևս չի մատակարարի պահեստամասեր Թուրքական բայրակթարի համար։ Միացյալ Թագավորությունում Հայաստանի դեսպանության քննրանքից հետո արդե։ 2020 թվականի հոկտեմբերին կանադական ընկերությունը նույնպես հայտարարեց, որ դադարեցնում է շարժիչների տրամադրումը Թուրքիայի Անոթաչու թրչող սարքերի համար։ Սա հետևեց հետագայում Կանադայի կառավարության որոշմանը դադարեցնել Զենքի արտահանումը Թուրքիա լեռնային Ղարաբաղում պատերազմի պատճառով Ալի Գևորքյանն իր Facebook-ի էջում գրել է Լավ, մինչև երբ։ Լավ, մինչև ուր։ Լավ, կա վերջ այս ամենին։ Թալանված երկիրը ցանկանում են երկիր դառնա, օրենքը չի գործում։ Դավաճանները վխտում ու այլասերում են հասարակությունը, օրենքը չի գործում։ Հասարակությունը խաղաղապրելու ու գործելու պահանջ է դնում, օրենքը չի գործում։ Դատական կարևոր գործերը օթում կահված պետական կերերի քիչ հանցագործներ ազատության եւ թողտվության մեջ, օրենքը չի գործում։ Եթերները թույնով ու ախտով լծված, օրենքը չի գործում։ Իրական դավադիրները գլուխ բարձրացրած ան মেঘներին ու նվիրյալներին են մեխսunak դարձնում օրենքը չի գործում կառավարության ներսում արկայ է սաբոտաժ առաջին հերթին արտարադատության նախարարությունում օրենքը չի գործում ամենօրյա ռեժիմով պետական համակարգի վրա ցեղ են ծępում Օրենքը չի գործում։ Խորհրդարանական ոչ բարով ընդդիմությունը Հարկատուի հաշվին պետության դեմ է պայքարում։ Օրենքը չի գործում։ Թշնամինը ըկտիանում է ամեն օր օկտտվելով մեր ներքին թշնամիների ամենաթողությունից եւ սադրիչ գործելաոճից։ Օրենքը չի գործում։ Համաշխարհային նվիրյալ հայությունը սեփական հայրենիքից երես չի թեկել եւ անում է հնարինն ու անհնարինը ան հնարին, հանուն ժողովրդի եւ պետության, իսկ ներքին կեղեքիշ տաղանդիները ժողովրդից եւ պետությունից թալանածով մերիսկ դեմ են պայքարում։ Օրենքը չի գործում։ Խաղաղական եւ իրավական դաշտը դարձրել են խնבակային շահերի սպասարկման ասպարեզ, օրենքը չի գործում։ Այսօրվա խիստ պահանջն է ժամ առաջ ուշքի գալ եւ երկիրը վերել ամենախիստ օրինական դաշտ։ Եկրում սահմանել ռազմական դեմոկրատիայի ռեժիմ, հանուն պետական շահի եւ պետական կայունացման եւ հզորացման 5 տարով ստեղծել հատուկ ռազմական դատարաններ եւ ծրել բոլոր դատարանները։ Աժնթող արտահերտ նիստերով ընդունի եւ շուտապույտներ դնի ամեն խիստ եւ պահանջված օրենքները հասարակական եւ քաղաքական կյանքը իրավագիտական եւ պատմագիտական հասարակությանը բերել հայապաշտության եւ հայրենապաշտության մտնոլորտերի շրջանակ։ Խիստ օրենքներ սահմանելով կվերականգնենք երկրի եւ տնտեսությունը եւ ռազմական հզորությունը, կոչով դիմել համաշխարային հայությանը եւ սկսել իրական համահայկական միավորումը հանուն Հայաստանի զարգացման եւ հզորացման, վերջտակալ ամենտեսակի հարմարվողականության ու թողտվության։ Հայաստանի անի կառավարություն եւ ԱԺ ապտերազմական վիճակը եւ 44 օրյա ապտերազմը մեծ դասեր բոլորիս համար։ Ժամ առաջ պարտավոր ենք ճիշտ հետեւություններ անել՝ հարգելով եւ պատվելով հայրենիաց նվիրալ մեր քաջ զինվորների հիշատակն ու պատիվը, մեր զավակների անznazohutyunə, կիսելով մեր քույրերի եւ եղբայրների вища։ Պարտավոր եւ պարտադրված ենք ավելին անելու, ավելին լինել միասնական եւ համախմբված։ Մենք պարտավոր ենք մեր միջից մաքրել դավաճանությունը եւ is datapartelov bolortesaki hakapetakan hakahaykakan yerevutnera darnal avali kurr yev miasnakan hanun mer lav u hagtakan apagayi hanun mer varu lusavor serundneri hanun taphvats azgin u herosnerin hai aryuny parkhayots azgin parkhamashkharayin hayutian miasnutsyan Տարուն Չախոյանն իր Facebook-ի էջում գրել է. է. Հայաստանուն պետք է նոր թափով հիմք դրվի ռազմա արթունաբերությանը։ Սովորաբար երբ հակառակորդը զինվում է մի զինատեսակով եւ պատերազմի ելքը փորձում է որոշել դրանով, ապա անպայման պետք է ունենալ դրան հակազդող զինատեսակը։ Վերջին պատերազմում մեր դեմ կրվում էր թուրք-ադրբեջանական բանակը, որի ամենամեծ առավելությունը ԱԹՍ-ներն էին։ Թե դե Թուրքիան եւ թե Ադրբեջանը լավ էին հասկացել 5-րդ եւ 6-րդ ցերդի պատերազմներուն ԱԹՍ-ների կարեւորությունը, որության եւ նշանակության մասին։ Ավելին, Արցախյան վերջին պատերազմից հետո Թուրքիան իր բայրագթարների համար նախքինում արդեր գրիցներ կրվող մասերը սկսեց հենց ինքը արտադրել, այդ թվում նաեւ շարժիչը։ Իսկ մի քանի օր առաջ ԱԹՍ-ների նոր ցորցարան բացվեց Թուրքիայում։ Արցախյան վերջին պատերազմից հետո աշխարհը հասկացավ ու գնահատեց ԱԹՍ-ների կարևորությունը։ Իսկ Թուրքիան բայրագթարներ մատակարարելու առաջարկներ ստացավ եւ ընդունեց։ Մենք պետք է գտնենք եւ ունենանք թուրքական ԱԹՍ-ներին հակա az de lumiotsa, ով ոլորտից փոխրի շատ է տեղյակ է և լավ է պատկերացնում ռեփ ռադիոէլեկտրոնային պայքար համակարգի էֆեկտիվությունը ATS-ների դեմ պայքարում։ Այսօր Հայաստանում կա ողջ գիտական պոտենցիալը սեփական արտադրության ռեփ համակարգեր ստեղծելու համար։ Ընթորում ATS-ների դեմ պայքարում այս համակարգերը բավականին մatcheli են։ Նման օրինակ համակարգերի ստեղծման ժամանակ պետք է դրվի երկու բարձ ու հիմնական խնդիր։ Մինչ այժմ գոյություն ունեցող համակարգերի համեմատությամբ ճառագայթել ավելի հզոր ազդանշան ունենալ աշխատանքային առավելագույնս ավելի մեծ հաճախականային ծիրույթ։ Միայն պատկերացրեք, թե հաջողության դեպքում քանի երկիր է պատրաստ թուրքական եւ ոչ միայն ԱԹՍ-ներին դիմակայելու համար գնել այս համակարգերը։ Նման համակարգեր ստեղծելու համար Հայաստանում կա բավականաչափ գիտական ներուժ, ինչպես նաեւ կան արտերկրի հայտնի կազմակերպություններում աշխատող հայրենակիցներ, ովքեր հենց վաղն էլ պատրաստ են իրենց օկնությունը ցուսաբերել։ Ինքսել անձամբ լինելով ոլորտի մասնագետ պատրաստ եմ ամեն հարցում օգնել ու աջակցել։ Պատերազմը դեռ չի ավարտվել։